Վերջին մի քանի ամսվա ընթացքում Հանրապետությունում ընտանի կենդանիների շրջանում կատաղություն հիվանդության դեպքեր են արձանագրվել։ Հաստատված դեպքեր կան Կովերի մոտ, բացահայտված օջախները գտնվում են հսկողության տակ։ Կատաղություն հիվանդությունը ինքը սուր վիրուսային զոոնոզ հիվանդություն է, մարդու մոտ արտահայտվում է կենտրոնական նյարդային համակարգի ախտահարմամբ և ելքը, եթե կլինիկական ախտանիշներ կան մարդու մոտ, ելքը մահն է։ Վարակի հիմնական աղբյուրը վայրի և ընտանի կենդանիներն են, տարածման ճանապարհը նրանց հետ անմիջական շփումը։ Այդ շփման արդյունքում վնասված կստացած քաղաքացիները կանխարգելիչ միջոցառումների իրականացնելու նպատակով պետք է անմիջապես դիմեն բուժհաստատություն։ Վարակը մարդուն փոխանցում է գաղտնիության շրջանում գտնվող կամ կլինիկական նշաններով, դրսևորումներով կենդանոց հետ շփումից, կծելու, ճանկրելու, քերծվածքի վնասելու դեպքում կամ է մաշկի և արտաքին լորձաթաղանթի խախտումների դեպքում կամ էլ մաշկի և արտաքին լորձաթաղանթի ամբողջականության պահպանման դեպքում։ Միջև լաբորատոր փորձակնության պատասխանը բուժարուն ստանում է ոչ պայմանական բուժման կուրսը, հիվանդության հաստատումից հետո բուժումը շարունակվում է սահմանված ուղեցույցի համաձայն։ Հակակատաղության և հակափայտացման պատվաստանյութերը տրամադրում է առողջապահության նախարարությունը։ Եթե ցուցումներ ունենք, ռիսկային վարակի ռիսկը բարձր է, համակցվում է, նա կատարում է համակցված բուժման կուրս, այսինքն հակակատաղության պատվաստում և պասիվ կանխարգելում, այսինքն իմունոգլոբուլինի ներարկում։ Հիվանդության գաղտնի շրջանը տևում է մի քանի օրից մինչև անգամ 1 տարի։ Հիվանդության գաղտնի շրջանի երկարատև լինելը հնարավորություն է տալիս բարձրացնել կանխարգելիչ միջոցառումների արդյունավետությունը։ Պատվաստումների լիարժեք կուրսը իջեցնում է հիվանդության զարգացման ռիսկը, վստահեցնում է մասնագետը։ Զգուշացնում ենք բնակչությանը զգոն լինել, շփումը կենդանիների հետ, կասկածելի կենդանիների հետ սահմանափակել և անմիջապես տեղեկացնել տարածքային անասնաբուժին, իսկ վնասվածքների դեպքում պարտադիր անհապաղ դիմել բժշկական օգնություն և սպասարկում իրականացնող կազմակերպությանը։ Իրազեկման աշխատանքները կարևորում են հատկապես երեխաների շրջանում, կոչանելով նվազագույնի հասցնել նրանց շփումը չպատվաստված կենդանիների հետ։ Բուժ հիմնարկ այցելելուց, բուժում ստանալուց խուսափողներին էլ առողջապահության ոլորտի պատասխանատուները հիշեցնում են. Կատաղությունը կյանքի համար վտանգավոր է, իսկ պատվաստումը ոչ։ Արմինա Պետրոսյան, Արտավազ Գրիգորյան, Օրլարատվական։